Բարև ձեզ, Ազատություն TV-ին շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում։ Ազգային ժողովում առաջին նիստն անցկացրեց խորհրդարանական քննիչ հանձնաժողովը։ Նախաձեռնությունը հանրապետականինն է։ Նախկին իշխանության ներկայացուցիչների համար հանձնաժողով ստեղծելու առիթը ազգային անվտանգության և հատուկ քնչական ծառայությունների ղեկավարների գաղտնավորման ձայնագրությունն է։ Ասում են, անհանգստացած են թե բարձրաստիճան պաշտոնյաներին գաղտնալսելու, թե արդար դատաքննության երաշխավորման հարցերով։ Երբ քննիչ հանձնաժողովի թեման խորհրդանի դահլիճում էր քննարկվում, ելքի պատգամավորները հայտարարում էին, որ այդ հանձնաժողովը պարապության է մատնված լինելու։ Քանի դեռ գաղտնալսման հարցով քրեական գործեր կան, նախաքննությունը ընդհանուր պնդում էին, կանոնակարգով արգելվում է այդ հարցը քննության առարկա դարձնել։ Չնայած մտահոգություններին, ինչպես ազգային ժողովից փոխանցեց իմ գործընկեր Ռուզաննա Ստեփանյանը, ելքը որոշել է մասնակցել հանձնաժողովի աշխատանքներին։ Տեսնում ենք այդտեղ միջամտություն այդ ձայնագրության մեջ, որ դրա շրջանակներում էլ այս հանձնաժողովում, քննիչ հանձնաժողովում քննարկման առարկա կդարձնեք Քոչարյանի քրեական գործը կալանավորման նաև հանգամանքը։ Մենք կոնկրետ ես արդեն ասացի, որ ես քրեական գործի քննարկման մասին չեմ խոսում, ես խոսում եմ երևույթի մասին, դա կլիներ այս գործով Քոչարյանի հետ կապված, թե այլ գործով, դա որևէ նշանակություն չունի։ Մենք խոսում ենք երևույթի մասին, այսինքն այդ գործն է, չէ՞, քննարկման առարկա դարձնել Քոչարյանի դեպքն եք, չէ՞։ Մենք դարձնելու ենք, թե դատախազական հսկողություն, այսինքն օրինականության կատարման նկատմամբ, տվյալ դատավարական գործողությունների իրականացման մասով առնվազն պատշաճ եղել է, թե չի եղել, այսինքն հսկողություն եղել է, թե չի եղել, կամ պատշաճ եղել, թե ոչ, որովհետև սա, կարծում եմ, ցանկացածից պետք է մտահոգի, այն առումով, որ կրկնվեմ, ամենահիմնավորված լինելու պայմաններում գործի, եթե օրինականությունը պատշաճ երաշխավորված չի, դա քննության որևէ փուլում կամ ներպետական ացաններում կամ հնարավոր է նաև միջազգային իրավական ացանների որոշումների արդյունքում հանգեցնի արդարացումների, ինչը ես կարծում եմ, որ բոլորիս համար շատ։ Պարոն Կոստանյան, քանի որ կա քրեական գործ կոնկրետ ՀԿՑ պետի և ԱԾ պետի այդ հեռախոսազրույցի հետ կապված, մասնարապես նրանց ներգրավվածությունայով պաշտոնական լիազորությունները անցնելու հետ կապված կա խնդիր, թե ոչ, այս քննիչ հանձնաժողովը ինչպես է շրջանցելու այս հատվածը, կոնկրետ ինչն է քննարկման առարկա դարձնելու, որպեսզի չխախտեք նաև օրենքը։ Ես արդեն առիթ ունեցա ասելու, դա ինչպես լիագումար նիստում, այնպես էլ հանձնաժողովի նիստում, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ գաղտնալսման փաստը ինքնին մեզ բավարար հիմքեր և հիմնավոր կասկած ավելի շատ առաջացրեց, որ գուցե եթե մեր երկրում գաղտնալսում են ԱԱՑ պետին և հատուկ քնչական ծառայության պետին, դա նշանակում է կամ կարող է նշանակել, որ որևէ մեկը մեր երկրում ցանկացած քաղաքացի երաշխավորված չի հեռախոսային խոսակցությունների գաղտնիության իր իրավունքի խախտման փաստով։ Մեր հանրությունը և յուրաքանչյուր քաղաքացի գուցե գործնականում կամ օրենսդրական տեսակետից չունի բավարար պաշտպանվածություն և երաշխավորվածություն, հետևաբար սա առաջացնում է արդեն հանրային մտահոգվածություն և յուրաքանչյուր քաղաքացու անհատական մտահոգվածություն իր իրավունքների պաշտպանության տեսակետից, այսինքն հանձնաժողովի աշխատանքը ուղված և միտված է լինելու այս մասով, որպեսզի մենք տեսնենք արդյոք և օրենսդրական և գործնական բավարար մեխանիզմներ կան, որպեսզի մեր երկրում պետությունը ունակ լինի երաշխավորել մարդու այդ իրավունքը, ինչու, որովհետև եվրոպական կոնվենցիայի կոնտեքստում, մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի, պետությունը ունի պոզիտիվ պարտականություն այդ իրավունքները բավարար չափով երաշխավորելու համար, և այն հանգամանքը, որ մենք ունենում ենք անօրինական գաղտնալսման հանգամանք, այն էլ երկրի ԱԱՑ պետին, ես կարծում եմ, որ ողջամտորեն յուրաքանչյուր քաղաքացուն կարող է հանգեցնել, կասկածի, որ իր իրավունքները պաշտպանված չեն։ Որ ձեր հեռախոսը օրինակ գաղտնալսվում։ Միանշանակ, ես կարծում եմ, ցանկացած մարդ այդ մտահոգությունը, դուք էլ վստահ եմ այդ մտահոգությունը ունեք։ Իսկ ինչ վերաբերում է քրեական գործի հարուցված կամ չհարուցված լինելու հանգամանքին, իհարկե մենք այդ մասով քրեական գործի հանգամանքների մեջ իրավասու չենք մտնելու, և դրա համար այդ մասով մենք քննարկման առարկա դարձնելու ենք արդեն ասացի ավելի գլոբալ մեխանիզմների և գործիքակազմի առկայության հանգամանքը, իհարկե հիմք ընդունելով այդ գործի օրինակը։ Պարոն Կոստանյան, քանի որ կա քրեական գործ կոնկրետ ՀԿՑ պետի և
Ազգային անվտանգության եւ հատուկ քնչական ծառայությունների ղեկավարների գաղտնալսումը պետականության նկատմամբ դավադրություն, որակած վարչապետ Փաշինյանը նույն այդ ելույթում նաեւ հայտարարել էր. Դեռ տարիներ առաջ են գրել որոշ օլիգարխներ եւ պետական բարձրաստիճան պաշտոնյաների հետ կապ ունեցող անձինք ունեն գաղտնալսման սարքեր եւ պետության հատուկ ծառայությունների ընդուգընթաց ստեղծել են իրենց հատուկ ծառայությունը, հրահանգել էր հայտնաբերել եւ ոչնչացնել դրանք։ Պատգամավոր Գևորգ Պետրոսյանն ասել է Հայաստանի ամենահարուստ մարդկանցից մեկի ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի օջախում էլ է եղել, աշխատասենյակում էլ։ Տպավորություն չի ստացել, թե Ծառուկյանն էլ նման սարքեր ունի։ Դուք իսկապես հնարավոր համարում եք, որ կան ուժեր, թեկուզ օլիգարխներ, ինչ որ խմբեր, որոնք ունեն իրենց գաղտնալսման այսպես սարքերը պետությունից դուրս եւ որոնց միջոցով էլ այդ ամենը իրականացվում է։ Հարգանքով վերաբերելով Նիկոլ Փաշինյանի անձին, բայց չեմ կարող նաեւ չասել, որ նա վերջին ժամանակներս սկսել է հաճախակի հանդես գալ անորոշ, անհասցե գնահատականներով, մեղադրանքներով, եթե ինքը կկոնկրետացնի, թե օլիգարխ ում նկատի ունի, այդ ժամանակ իմաստ ունի, որ ես ձեր հարցին պատասխանեմ։ Գարխը դնենք մի կողմ, դուք հնարավոր համարում եք, որ Հայաստանում լինեն այդպիսի խմբեր, մեծահարուստներ, ի վերջո հենց ունե, ինչպես ԱԱՑ տնորենն ասաց, փողեր ունեցող անձինք են այս ամենը իրականացրել։ Ես այդպիսի տեղեկատվություն չունեմ, անձամբ այդպիսի միջոցներ չունեմ եւ այդքան մտերիմ չեմ այնպիսի անձանց հետ, ովքեր եթե կան այդպիսի մարդիկ, ովքեր այդպիսի միջոցներ ունեն, չեմ կարող հիմնազուրկ, առաջնահերթ դատողություններ անել։ Թող նորից եմ ասում, Փաշինյանը կոնկրետացնի ու մասին է խոսքը, եւ եթե կկոնկրետացնի ու մասին է խոսքը, բնականաբար ես Գագիկ Ծառուկյանին ճանաչում եմ 2006 թվականից, առիթ եմ ունեցել նաեւ իրենց տանը լինելու շատ անգամներ, իրեն մերցավոր շրջապատում լինելու, ես երբևէ նման տպավորություն չեմ ստացել Գագիկ Ծառուկյանի ընտանիքից, օջախից, տնից, բնակարանից, աշխատասենյակից եւ բոլոր այն վայրերից, որտեղ ենթադրվում է, որ կարող են այդպիսի բաներ լինել։ Դրա համար ես նորից եմ ասում, հարգելով վարչապետին, բայց պետք է թիվ 1 քաղաքական պաշտոնյան երգրի, եթե հայտարարություն է անում, ուրեմն կոնկրետացնի։ Անորոշ արտահայտությունները մենք հակված չենք մեր երկրում։ Երևանի ավականու ընտրությունների քարոզարշավը օր-օրի թեժանում է։ Իրենց դեմ ֆեյքերով պատերազմելու, տեղեկատվական տերոր եւ սեվ փի առանելու մեջ պետական ապարատին մեղադրող ԲՀԿ-ն կառավարությունը լքելու մասին անգամ չի մտածում։ Փաշինյանի որոշ հայտարարություններից վիրավորված Հանրապետության կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանն էլ է ասել իրենց օրակարգում եւս այս պահին նման հարց չկա։ Թեև Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքապետի Թեկնածու Նաիրա Զորաբյանը պնդում է, որ Նիկոլ Փաշինյանի ղեկավարած կառավարությունը ողջ թիմով լծվել է իրեն սևացնելու գործին, սակայն այդ կառավարությունում ԲՀԿ-ի հետագա գործունեության նպատակահարմարության վերաբերյալ կարծիք հայտնել չի ցանկանում։ Հատկանշական է, որ նախընտրական պայքարի կիզակետում կառավարության մաս կազմող ուժերն են՝ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ Լույս Դաշինքը։ Նաիրա Զորաբյանը պետական համակարգին մեղադրում է անգործության եւ իր դեմ սոցիալական ցանցերում պայքար սկսելու համար, իսկ Ելք Դաշինքի պատգամավոր Արամ Սարգսյանն էլ նախորդային նախընտրական ելույթում Փաշինյանին հիշեցրել է, որ նրա ղեկավարած կառավարության սահմանադրական փոփոխությունների եւ արտահերթ խորհրդանական ընտրությունների ծրագրերը խորհրդարանով են անցնելու, իրենց քվեի կարիքն է լինելու։ Հնարավոր է ստեղծված իրավիճակը հանգեցնի համաձայնության կառավարության փլուզմանը։ Արամ Սարգսյանը ազատության հետ զրույցում ասաց, որոշողը վարչապետն է։ Այդ հարցի պատասխանը մեկն է, այդ հարցը որոշողը վարչապետն է։ Ինքը առաջարկել է Արտակ Զեյնալյանին նախարար լինել, ինքն էլ կարող է իր առաջարկ իս դուրս գալ ու ազատել Արտակ Զեյնալյան։ Եթե գործընթացները գնան այնպես, որ լարումները օր-օրի ավելանան, այս բանավեճը, հերրակա բանավեճը էլ ավելի խորանա, գտնենք ոչ նպատակահարմար, իհարկե հրաժարվենք նաև կառավարության մաս կազմելուց, բայց այդ դեպքում դուք ասելու եք, ինչու թողեցիք վարչապետին մենակ։ Նախընտրական շրջանում Ծառուկյան խմբակցության падգամավորների կոշտ քննադատությանն արժանացած կառավարությունում ԲՀԿ-ն զբաղեցնում է 1 փոխվարչապետի, 3 նախարարի եւ 2 մարզպետի պորտֆել։ Նաիրա Զորաբյանը չի դադարում պնդել, որ այս կառավարությունը պետական ռեսուրսներով շարունակում է պատերազմել իր դեմ, ավելին շտապել է իր պնդումները միջազգային հարթակներում քննարկման առարկա դարձնել։ Մինչդեռ կառավարությունում զբաղեցրած տոներից հրաժարվելու հարցը կուսակցությունում չի շոշափվել։ Մեր օրակարգում նման հարց չկա, մենք նման հարց չենք քննարկել եւ ես չեմ էլ կարծում, թե ինչի պիտի, ինչեմ էլ
կարծում, թե ինչի պիտի մենք նման հարց քննարկենք, ոչ, նման նույնիսկ մտադրություն չկա եւ նման քննարկման օրակարգ, անհրաժեշտություն մենք չենք տեսնում, որ նման հարց քննարկենք։ ԲՀԿ-ի Թեկնածուի պնդումներն անարձագանք չի թողել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ազատության հետ զրույցում ասաց. Առաջին անգամ է լսում նման արշավի մասին։ Զարմանալի է, ես անպայման կզբաղվեմ դրանով, տեսնեմ հետո՞վ է տերորանում Թեկնածու։ Որը աշխատում որևէ Թեկնածու։ Դե դա ամոթ է տենց բանի մասին խոսալ, ինչի մասին է խոսքը։ Եթե տենց բան պարզվի, կպատժվի ցանկացած մեկով, անհնար է տենց բան ուղղակի, բայց ես կզբաղվեմ, առաջին անգամ եմ լսում ճիշտը, որ ասեմ։ Հենց այս րոպեներին Սիրահարների այգում են հավաքվել Երևանի ավականու արտահերտ ընտրություններին մասնակցող տարբեր ուժերի ներկայացուցիչներ, ուղիղ միացմամբ հետևենք այդ հանդիպմանը։ Այսինքն ոտնահարում են ամեն մի զգացմունք, այս դեպքում նաև ապրելու իրավունքը ոտնահարվել։ Կուսակցությունները, որ այսօր բոլոր կուսակցությունները ոչնչացված են, ինչպես մեր այս կանաչ տարածքները, մեր քաղաքը, ամեն ինչ հողին է հավասարացվել, այդ թվում կուսակցություններն են այս մեր իշխանությունների, նախորդ իշխանությունների օրոք, որ ամեն ինչ ոչնչացվեց։ Եվ այդ կներեք։ Եվ դուք պատահական չէ, որ գնացել եք տարբեր դռներ եք թակել, երբ ոչ մեկ ձեզ պատասխան չի տվել, որովհետև Երևանը վերենացել փողաշխատելու թալանի գործիք, որի միջոցով գալիս են մարդիկ իշխանության, իշխանության միջոցով աշխատում են փող։ Նրանց դուք չեք հետաքրքրվում եւ ոչ մեկը չի հետաքրքրվում։ Եվ համաձայն եմ Տիկին Թարխանյանի ասացին, նաեւ լուծումներ կան դրա համար։ Ճանաչում հարցի համար ես ուղղակի ձեզ տեղեկացնեմ, որ բարի Երևան դաշի հենց կոնկրետ անցումների եւ այդ անցման հարցով զբաղվում ենք։ Տարբերիս միայն դուք չեք հետևի բնակիչ, հավատացեք, մենք այնտեղից ստացել ենք գողքեր եւ մենք ունենք այնտեղից նախահաշիվներ ենք պահանջել քաղաքապետարանից նաեւ, որտեղ կոռուպցիա ռիսկեր կա։ Ես մինչև հիմա տվելն եմ հիշում, 30-ից 40,000 դոլար է արժեցի ամեն անցման կառուցումը, միջինը 35,000, ու մեզ ուզում են համոզել, որ դա նորմալ է, դրանց մենք հաշվեցինք, տեսանք, որ ընդեղ մեծ ճարաշահումներ և յուրացումներ են եղել։ Բայց ինչ եմ ուզում ասեմ, դուք, ես հասկանում եմ ձեր ողողքը, բայց պետք է հասկանաք, որ ընդդիմադի փոքրամասնությունը քաղաքապետանում չեն կարող է հարցը լուծել ապանոնտաժման։ Հիմա մենք ասում ենք, այո, իհարկե պետք է ապանոնտաժվեն։ Եվ ձեզ ուրիշ բան էլ ասեմ, այդպիսի ապօրինի կառույցները բազմաթիվ են եղել եւ եղել են կառույցներ, որոնց համար մենք փողոցներ ենք փակել, որտեղ այն երբ չեր մնում քաղաքական ուժ լինելով որևէ այլ գծակ, քան փողոց փակել, նույն 2013-14 թվականի օրինակ Կոմիտասի 5-ի պատմությունը, այստեղ մասիսը փակելու մասին խոսք եղա, մարդկանց լույսն էին փակում, ոչ այն մասիսը, բարձրահարկ կառուցում փոքր հեռավորության վրա 5 հարկանից, երբ մարդկանց բնակարան լույս այլևս չէր մտնելու։ Մենք այդ նույնիսկ այդ հարցերով ստիպած Դե ուզում եմ ասել, պատկերացրեք, ինչքան այդպիսի խնդիրներ է եղել։ Եվ ամեն մեկի հարցով առանձին զբաղվելու փոխարեն ամենաճիշտ ճանապարհը այս իշխանությունը հեռացնելը, որպեսզի համակարգային բնույթ ստանա օրինական կառուցապատումը, այլ ոչ թե այսպիսի ապօրինի դրանով ամեն մեկի հետևից ընկնելու, ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէ, որտեղ հազարավոր նման խնդիրներ կան, էլի շատերքացում, բայց միանշանակ համամիտ եմ, որ նման կառուցները պետք է ապանոնտաժվեն, ինչքան ուզում եք կամ լինի կառուցապատողներով, որ գլատություն են տվել, նրանցից պետք է գանձվի գումարները։ Նման առույցները մեր իրականության մեջ, օրինակ փաստաթղթերը, նորմաները իհարկե շատ թերի են, կիսատ-կրատ են, բայց միանշանակ կարելի ասել, որ որևէ նորմային չի կարող դա բան լինել, միանշանակ ապօրինի են նման կառույցները, որտեղ չէին կարող հաստատվել, չէր կարող կառուցվել, և ուրիշ դեպքեր են, ասեմ, որ այդքան կարող ակնհայտ դուրս չի փակում և այլն, բայց մարդկանց սեփականության գինը գցելու շատ դեպքեր կան, օրինակ կան թաղամասեր ցածրահարկ կառուցապատման, երբ մեջտեղը կառուցել են բազմահարկ շենք եւ ավտոմատ բոլոր կողքի շենքերի գինը իջել, այսինքն մարդիկ տուժել են ֆինանսապես, դուքել, եւ դրա միակ լուծումը, որը իհարկե դուք չեք հավատա, ես էլ հիմա չեմ հավատում, բայց միակ լուծումը դատական համակարգն է, այսինքն պետք է դատի տալ եւ դատարանը պետք է աշխատի եւ ապամոնտաժեն, կոմպենսացնեն եւ այն եւ այն, ձեզ ուրիշ տուն տանալ իրավը, բայց եթե դատարանը չաշխատի, այդ հարցերը երբեք չեն լուծվի։ Մենք կհետևենք ձեր խնդրի լուծմանը, ինչպես ցույցի ձեր հաստատված բանը։ Շնորհակալ, Անա, ճիշտ է։ Այո, Անա, շնորհակալ հարցի համար։
1001 հարցին Երևանցին եւ այդ 1001-ը իրավունք ունի բարձրացնելու եւ լուծվելու, եթե դերացել ենք, եթե ես եմ դերացել, որովե մեկը մենք ներողություն ենք ուտում, եթե դերությունը մեր ներ եղել, բայց ես կարծում եմ, որ ցանկացած փոքրիկ հարց դա ներկայացնում է ավելի լայն խնդիր, որ պետք է լուծի թե համակարգային առումով, թե մեկարմեն։ Դրա համար ես ձեզ, Աննա, ազատ ընտրության առաջարկ եմ անում, կամ հիմա դուք եւ ես, քանի որ մենք ունենք ժառանգին ցուցակից 2-3 հոգի այստեղ, մետրով գնանք ձեզ մոտ, կամ ընտրությունը կատարեք ազատ ընտրությունը կիրակի օրը, եւ այդ ձեր ընտրությունից հետո ես ինքս կգամ եւ որպես քաղաքացի կդիտարկեմ ձեր ասածը, ձեր հասցեը։ Քաղաքացին Ավրամյանն է։ Շնորհակալություն, ես ուղղակի իսկապես շատ ցավալի էի եւ այդ խնդիրների վերաբերյալ մենք ժամանակին մի քանի անգամ դիտարկել ենք, ես հիշում եմ, երբ հենց այդ վերևի գետնանցում այն չէր, հա, վերգետնյաններն էին իրականացվում, բազմաթիվ էին, այսինքն նույն Կիևյանում էր այդ խնդիրը եւ այլն։ Բայց մյուս կողմից, տեսեք, բացի այն, որ գործընթաց փորձենք իսկապես սկսել, եթե քաղաքացիները իհարկե այդ մանդատը տան, բոլոր դրանք վերանայելու ուղղությամբ, բայց մյուս կողմից շատ հստակ է մեր ծրագրային այն դրույթը, որ որևէ հարց եւ որևէ քաղաքաշինական, որևէ լուծում Երևանում չի իրականանալու, եթե դրանք որևէ մեկի իրավունքների եւ շահերի խախտման իրականացվեն։ Այսինքն սա եւս այն հանձնառությունն է, որ մենք որպես կուսակցություն, որպես դաշինք վերցնելու ենք հետագայում։ Ես պարզապես ուզում եմ ասել, որ ձեր խնդիրը հետագայում կլուծվի, բայց մյուս քաղաքացիներին ուղղակի ուղերձեմ, որ նման խնդիրներ փորձելու ենք ընդհանրապես բացառել քաղաքում։ Շնորհակալություն։ Ես ձեր հարցը, ես ուզում եմ մի հատ բան ավելացնեմ, անկախ նրանից ինչպես կընթանան Երևանի ընտրությունները, մեր դաշինքի հիմնական նպատակն է ձևավորել այդ օրոշը եւ մինչեւ վերջ կանել եւ աշխատել երևանցիների հետ։ Ես կարող եմ ձեզ վստահեցնել եւ ի դեմս ձեզ, Աննա ջան, բոլոր երևանցիների, ում իրավունքները խախտված են, մեր հիմնական նպատակն է դառնում երևանցիների իրավունքների պաշտպանությունը եւ խորհուրդը մենք ձևավորել ենք, ով որ ինձ գոնե մի քիչ ճանաչում է, շատ լավ գիտի իմ բնավորությունը, եթե ես ինչ-որ մի բան որոշում եմ, հասնում եմ իր նպատակին եւ ավարտին։ Ես ուզում եմ ասել, որ այդ խորհուրդը ձևավորվելու է եւ մենք պաշտպանելու ենք երևանցիների խնդիրները եւ իրավունքները։ Շնորհակալություն, ասենք հաջորդ հարցը։ Շնորհակալություն։ Հանդիպումը Սիրահարների այգում է ընթանում, Երևանի ավականու արտահերտ ընտրություններին մասնակցող ուժերի, դաշինքների ներկայացուցիչները պատասխանում են քաղաքացիներին հուզող հարցերին։ Ես շարունակեմ թողարկումը, լրագրողներ առանց սահմանների միջազգային լրագրողական կազմակերպությունը դատապարտել է Երևան Today կայքի խմբագրությունում հուզարկության իրականացումը նշելով՝ դա խախտել է լրագրողների աղբյուրների գաղտնիության իրավունքը։ Այդ իրավունքը երաշխավորված է Հայաստանյան օրենսդրությամբ եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռներով, նշել է լրագրողներ առանց սահմանների կազմակերպության Արևելյան Եվրոպայի եւ Կենտրոնական Ասիայի հարցերով պատասխանատու Յոհան Բիրը, ափսոսանք հայտնելով, որ ոստիկանության գործողությունները ավելի համահունչ բնույթ չեն կրել։ 2 օր առաջ քնչական կոմիտեն եւ ոստիկանությունը խուզարկություն իրականացրեցին Երևան Today կայքի խմբագրությունում, արգրավեցին մի քանի համակարգիչների հիշող ցանկերիչներ։ Քնչական կոմիտեից փոխանցել էին, որ խուզարկությունը կապ չունի Երևան Today-ի լրագրողական գործնեության հետ եւ իրականացվել է ազգային անվտանգության ծառայության եւ հատուկ քնչական ծառայության ղեկավարներին գաղտնալսելու արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում։
Առավոտյան դասադուլ էին անում Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի ուսանողները, պահանջում էին ինստիտուտի ղեկավարության, այդ թվում ռեկտոր Դավիթ Մուրադյանի հրաժարականը։ Մի քանի օր առաջ ոստիկանությունը տեղեկացրեց, թե թատերականում պաշտոնական փաստաթղթեր կեղծելու և առանձնապես խոշոր չափերի միլիոնավոր դրամների վատման դեպքեր է բացահայտել, վերաբերում էին բացահայտումները 2012-2016 թվականներին։ Եվ փորձեք կոնտակտի մեջ մտնել ուսանողների հետ, նրանք ձեզ անչափ սպասում են։ Սպասում են տարատեսակ պահանջմունքների։ Ոստիկանության բացահայտում էր պատճառը, որ որոշեցիք բոյկոտել դասերը։ Ոչ միայն ոստիկանության բացահայտումներ, մինչև այդ մենք նախորդ ուսումնական տարվա վերջից արդեն շատ բողոքներ ունենք և մի քանի հանդիպում ունեցել ենք ռեկտորի և ընդհանրապես վարչական կազմի հետ։ Հիմա նոր ուսումնական տարվա հետ և փաստերի հետ նոր բացահայտված, իրավիճակը ավելի բորբոքվեց և ինչպես տեսնում եք, արդեն ուսանողների համբերության բաժակը լցվել է։ Պահանջները որն են, հստակ կարող եք ձևակերպել դրանք, այսօր անում եք դասադուլ, պահանջներ պետք է լինեն դրա հիմքում։ Պահանջը միանշանակ մեկն է, ամենագլխավոր պահանջը, դա վարչական կազմի հրաժարականն է, քանի որ մենք ունենք արդեն հստակ փաստեր դա պահանջելու։ Միայն այն փաստը, որ ինստիտուտի ղեկավարը, ռեկտոր Դավիթ Մուրադյանը, նույնիսկ իր անտեղյակության համար, որ իր կողքի կաբինետում նստած մարդը կարող է գումար լվանալ ինստիտուտի շնորհիվ, միայն իր անտեղյակության պատճառով երևի պետք է հրաժարվի իր պաշտոնից։ Սատարում եմ իմ ուսանողներին, որովհետև այստեղ խնդիրները բուհում շատ-շատ են, և ուսանողները ուզում են ստանալ պատշաճ կրթություն, համապատասխան իրենց վարձավճարներին, որովհետև մուծելով 600 000, բնականաբար մոտիկը, բնականաբար նրանք պահանջատերը պիտի լինեն, և կապված, այսինքն այն լուրերի, այսինքն այն լրատվամիջոցների հարուցված քրեական գործի կապակցությամբ, ոստիկանության օրերս բացահայտված, ուսանողների մոտ ավելի ուսանողների վրդովմունքն է։ Կինոյի ֆակուլտետից եմ օպերատոր, մեր վիճակը կարելի ասել ամենա աբսուրդն է, թե տեխնիկական, թե կապված կրթական դասերի հետ, պավիլյոն պետք է լինի նկարանման, որ մենք լույս դնենք, ֆոտո սովորենք։ Հիմա զրո է, ինչ-որ 60 թվի մի հատ լույսա, որ երեք հոգով պետք է բռնենք ու մի հոգի նկարի, տենց ինչ-որ ահավոր վիճակ է։ Մա չգիտեմ, տենց երեք հանդիման ժամանակ պարոն Մուրադյանը մեր խնդիրները ներկայացրեցինք, պարոն Մուրադյանը ինչ-որ ինչպես միշտ իրա ցինիզմով էր հանդես գալի, տենց ու ոչ մի բան չկա, իրանք միշտ փորձել են մեզ համոզել, մենք հանդիպում ենք ունեցել նախորդ կիսամյակ իրա հետ, պահանջներ ենք ներկայացրել, իրանք 30-ջանոց ինչ-որ բան են ներկայացրել մեզ, որ կփոխվի ամեն ինչ, բայց հիմա էլ եկավ քրեական գործը, որ արդեն պարզ է, թե իրանք ինչ են անում, ինչի են ստեղ, ինչ են արել այսքան ժամանակ տեսակել, ու արդյունքը ոչ մի բան, միակ տարբերակ իրանց գնալն է, այդքան բան։ Այսինքն դուք ռեկտորի հրաժարականն եք պահանջում։ Անպայման, ոչ միայն ռեկտորի, վարչական խմբի։ Քանի հոգի էին ներքևում։ Չենք հաշվել։ Երևի մի 20-30 չէ։ Ավել։ 40։ Այս բողը 8-ի չէ ուսանողի։ Ամբես որ թվեք վերապահությամբ մոտենալ դասադուլ հասկացությանը։ Երեկ եմ ընդունել ուսանողներին, զրուցել եմ իրենց հետ, իրենք էլ ամեն ինչ ուղիղ եթեր էին տալիս, հիմա այդպիսի սերունդ է։ Հավանաբար ձեզ հայտնի է լրագրողիկ, խոսքը ոստիկանության հաղորդագրության մասին է, այո։ Չարաշահումների, որոնք տեղի են ունեցել նաև ձեր պաշտոնավարման ուրոք։ Եթե դուք նկատել եք, այնտեղ գրված է, որ քննությունը դեռ շարունակվում է։ Այսինքն երևի մենք որպես լուրջ մարդիկ պետք է սպասենք քննության ավարտին, ստանանք վերջնական եզրակացություններն ու գնահատականները, հա, և նոր ըստ այդմ ինքներս էլ եզրակացություններ անենք։ 8,150,000 դրամ վարորդի և մեքենայի ծախսերի համար է տրամադրել։ Իսկ ի՞նչ եք կարծում, եթե մեքենան առավոտի ծիրիգուն բուհի կարիքներն է սպասարկում, վարորդը պիտի աշխատավարձ չստանա։ Այդ դեպքում ի՞նչ խնդիր կար, որ ոստիկանությունը այստեղ խախտում է տեսել։ Այդ մեքենան, ընդ որում միշտ է այս բուհու ունեցել վարձակալված մեքենա,
որը աշխատել է բուհի կարիքների համար, օրինակ ամսի 24-ին մենք ունենք գերմանական պատվիրակություն, դրանից առաջ էլի շատ-շատ միջազգային այդպիսի, այդ մեքենայ է գնում օթակայան մարդա դիմավ։ Իսկ պրոռեկտորի կնոջ հետ կնքված պայմանագիրը մեքենայի վարձակալության։ Մի վարկյան, օրենքը չի արգելում, որ որևէ մեկի կնոջ հետ պայմանագիր չեն կնքում, այստեղ գուցե բարոյական պահ կա, գուցե մի քիչ չեմ ուզում գնահատական տալ, այս հարցում անշուշտ կարելի է մտածել, սակայն այդ մեքենան աշխատել է բուհի համար, այդ վարորդը աշխատել է բուհի համար, եթե հաշվապահությունը գնում է բանկ գումար կանխի կացնելու, ոտով պետք է գնա հետո այդ գումարը պայուսակը դրած փողոցներով բերի, բնականաբար։ Բայց նշվում է, որ միայն պրոռեկտորն է շահագործել այդ մեքենան։ Այդպիսի բան չի նշվում։ Նշվում է։ Չի նշվում։ Մեքենան շահագործել է պրոռեկտորը։ Մեքենան նախ ոչ թե մեկ պրոռեկտոր, այլ երկու, որոնց տարել են աշխատանք, տնից բերել են առավոտը 3-ը տարել են տուն։ Եվ մեքենան աշխատել է բուհի կարիքների համար, բազում են այդ կարիքները, որոնք այդ մեքենան աշխատում է հազարը մի կարիքներ, փաստաթղթեր կան նախարարություն տանելու, չգիտեմ, հյուրեր կա ընդունելու, այստեղ սպասարկելու, գնումների գործընթաց կա, երբ դու գնում ես ինստիտուտի համար ապրանք բերելու, բահոշալակած չես բերելու, դնում ես այդ մեքենայի մեջ, բերում ես, այսպիսի հանգամանքներ կան, եւ ես չեմ համարում, որ վարորդը իզուր տեղը աշխատավարձ է ստացել։ Ուսանողների պահանջը փաստորեն ձեր հրաժարականը, դուք չեք հրաժարական տալու։ Տրամաբանական չի լինի, քանի դեռ իրապահ մարմինները չեն եկել վերջնական եզրակացության։ Բացի այդ, ես չեմ տեսնում ուսանողների այնքանակը, որի պահանջը ես կատարեմ։ Նախ եւ առաջ, որպեսզի պարոն Մուրադյանին համոզենք, որ իր տված պարզաբանումը, պատճառաբանումը այդքան էլ ճշգրիտ չի, մոտ ապագայում հատուկ նրա համար կհավաքենք ստորագրահավաք, կկազմակերպենք եւ այդ ժամանակ կտեսնենք, թե ուսանողների քանի տոկոսն է դեմ եւ քանի տոկոսը կողմ նրա պաշտոնավարման շարունակությանը։ Տեսաշարով ներկայացնենք միջազգային նորությունները։ Հյուսիսային և հարավային Կորեաների ղեկավարները երկու պետություններին միմյանցից բաժանող դեմարկացիոն գոտում լարվածության թուլացման ուղված համաձայնություն են ձեռք բերել։ Համաձայնագիրը ստորագրվել է Փենյանում հարավային Կորեայի նախագահ Մուն Չեինի այցի ընթացքում։ Բանակցությունների ավարտին ընդունված համատեղ հայտարարության համաձայն կողմերը պայմանավորվել են դուրս բերել զինվորական ստորաբաժանումները երկու երկրների միջև գտնվող ապառազմականացված գոտուց։ Բացի այդ, Հյուսիսային Կորեայի ղեկավար Կիմ Չեն Ունը պարտավորվել է միջազգային փորձագետների ներկայությամբ ոչնչացնել բալիստիկ հրթիռների հարձակման համար նախատեսված բոլոր առանցքային հարթակները եւ դադարեցնել միջուկային զենքի արտադրությամբ զբաղվող գլխավոր հյուսիսկորեական համալիրի աշխատանքը։ Դա սակայն ըստ պաշտոնական Փենյանի տեղի կունենա միայն այն դեպքում, եթե Միացյալ Նահանգները գնա համարժեք զիջումների։ Մենք ռազմական համաձայնագիր ենք ստորագրել, որը վերջ կդնի դաժան և ողբերգական հակամարտությանը։ Համաձայնել ենք նաև ջանքեր գործադրել կորեական թերակղզին միջուկային սպառազինությունից զուրկ խաղաղ տարածաշրջանի վերածելու ուղղությամբ, բանակցությունների ավարտին հայտարարում էր Հյուսիսային Կորեայի ղեկավարը։ Կիմ Չեն Ունը նաև հայտարարել է, որ ընդունել է հարավային Կորեայի նախագահի Սեուլ այցելելու հրավերը։ Վարշավան կոչ է անում Միացյալ Նահանգներին մեծացնել ամերիկյան ռազմական ներկայությունն Արևելյան Եվրոպայում, մասնավորապես Լեհաստանում։ Այս մասին Սպիտակ տանը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Լեհաստանի նախագահ Անջեյ Դուդան։ Ես կոչ եմ անում ձեզ, պարոն նախագահ, ավելի մեծ թվով ամերիկյան զորքեր տեղակայել Լեհաստանի տարածքում։ Վստահ եմ, որ Միացյալ Նահանգների ռազմական ներկայությունը կապահովի եվրոպական մայրցամաքի այս հատվածի անվտանգությունը, հայտարարում է Լեհաստանի նախագահը։ Դուդայի խոսքով Վարշավան ցանկանում է երկրի տարածքում մշտական հիմունքներով ամերիկյան ռազմակայան տեղակայել։ Մենք այն կանվանենք Ֆորտ Թրամփ, հայտարարել է Դուդան։ Անգլիական Լիվերպուլի գլխավոր մարզիչ Յուրգեն Կլոպը Չեմպիոնների լիգայի առաջին փուլից հետո հայտարարում է, որ իր թիմի ֆուտբոլիստների մարզավիճակն ու կամային հատկանիշներն իրեն գոհացնում են։ Երեկ Լիվերպուլը Enfield Road մարզադաշտում ավելի քան 50,000 մարզասերների ներկայությամբ 3-2 հաշվով առավելության հասավ եվրոպական մայրցամաքի ուժեղագույն ակումբներից մեկի, Ֆրանսիայի չեմպիոն Փարիս Սեն-Ժերմենի նկատմամբ։ Շատ ուժեղ մրցակցի հետ խաղում, մենք շատ լավ հանդես եկանք, հարկավոր էր լավ խաղալ եւ դա արվեց։
պատրաստում տիրող մթնոլորտն ուղակի շշմեցուցիչ էր։ Առանձնահատուկ զգացողություն է, երբ նման հաղթանակ է արձանագրում հենց այս մարզադաշտում, հայտարարում էր Կլոպը։ Սրանք էին ժամի նորությունները, կհանդիպենք 17:00-ին։